Varev սիրելի քույրեր, եղբայրներ, բարք ենք տալիս Աստծուն այս պահի համար, հաղորդում ենք, որ Տերը ինքը խոսի մեր սրտերի հետ և մեր հոգու ականջները բացի, որ լսելով լսենք ու հասկանանք, որնյա լինի նա։ Այսօրվա մեր խոսքը առաջին մնացորդած 13, 14 և 15-րդ գլուխներից է բաղկացած։ Ուրեմն 13 գլխում Դավիթը նոր թագավոր է ոցվել և որոշում է, որ Աստու ուխտի տապանակը բերել Երուսաղեմ։ Ուրեմն իր շրջապատի անձնավորությունների հետ, իշխանների հետ խոսում ու որոշում են, որ բերեն։ Ուրեմն իրանց միտքը փոխանցում են ժողովրդին և դա ժողովրդի աչքին է դուր է գալիս ու որոշում են բերեն։ Ուրեմն գնում են նոր սայլեն վերցնում և ուխտի տապանակը դնում են եզների վրա ու բերում են։ Ճանապարհին սայթաքում եմ իտեղ ինչ-որ և մի այդ մարդկանցից, որ Օզա անունն է, ուսում է, որ պահի, որ ուխտի տապանակը չմնի և Աստված իրան զարկում է և Օզան մեռնում է։ Այդ իսկ պատճառով Դավիթը փոշմանում է, որ ուխտի տապանակը բերի Երուսաղեմ և հենց տեղ թողնում է Աբդեդոնի տանը։ Եվ շատ է տխրում, որ ինչու այդ Օզան մահանում է և ինքը վախենում է։ Ուրեմն շատ է անհանգստանում և փոշմանում է, որ այդ օրը, այդ գործը շարունակեն և մնում է Աբդեդոնի տանը։ Ու Դավիթը գնում է, իր կյանքն է դասավորում, տուն է կառուցում, նորից գիները առնում, երեխաները ունենում և այդ ժամանակ փղշտացիները հասկանում են, իմանում են, որ Դավիթին Աստված թագավոր է սարքել Իսրայելի վրա, ուրեմն որոշում են, որ հարձակվեն Դավիթի վրա, գալիս են, իր դիմաց դուրս են գալիս, արդեն Դավիթը այս ընթացքում իր դասը քաղել է, որ անցյալ անգամ առանց Աստծուն հարցնելու ինքը իր գլխում իր ժողովրդին հետ որոշելու գնացել են ու ուխտի տապանակը իրանց խելքի, իրանց մտածածի ձևով այդ ուխտի տապանակ ուզեցել են բերել։ Դրա համար է այս անգամ դասը քաղում անցյալից և ասում է, որ Աստուն հարցնեն։ Աստուն աղոթում է և Աստված իրան ասում է գնա։ Աստուն, ուրեմն Դավիթը հաղթում է փղշտացիներին և նրանք այդ իրանց կուրքերը բան ամեն թողնելով փախչում են և Իսրայելի զորքն էլ իրանց այդ չաստվածներին այրում են մի խոսքով։ Մի ժամանակ նորից անցնում է, էլի փղշտացիները նորից հարցակում են իսրայելացիները, որոշում են, բանակ են դուրս բերում, էլի Դավիթը հիշում է, որ պիտի Աստուն դիմի։ Հարցնում է Աստուն, որ Տեր, ինչ անեմ, արդյոք նորից իրանց դեմը դուրս գամ, Աստված այս անգամ ասում է մի գնա, այսինքն դեմը դուրս մի է, գնա թթիների, թթենիների հետևից իրանց վրա հարցակվի։ Եվ ես քո առաջից քո պատերազմեմ։ Նորից այս անգամ է Դավիթը Աստուն լսում է և այդ թակտիկով այդ պատերազմը պատերազմում է և հաղթանակ են տանում։ Եվ այս ժամանակ Դավիթի վախն է մնում բոլոր ազգերի մեջ, որ Աստված իրա հետ է և հաղթանակը իրանն է։ 15-րդ գլխում Դավիթը ուրեմն վրան է պատրաստվում, արդեն վստահանում է, որ Աստու ձեռքը իրա հետ է, արդեն ինքը իր դասերը քաղել էր, սովորել էր ու այս անգամ խեֆտացիներին կանչում է, ասում է, որ հիմա ուխտի տապանակը բերենք Երուսաղեմ։ Ուխտի տապանակը բերենք Երուսաղեմ, ես 15-րդ գլուխ 1 և 2 համարներն է։ Ուրեմն ղեկտացիներին իսկ ուզեմ, որ ես մասը կարդան համարները հենց Աստու խոսքից։ Եվ նա իր համար Դավիթի քաղաքում տներ շինեց ու Աստու տապանակի համար տեղ պատրաստեց և նրա համար մի վրան գծեց։ Այն ժամանակ Դավիթն ասեց, ոչ վեր չառնե Աստու տապանակը, բացի ղեֆտացիներից, որովհետև Տերը նրանց ընտրեց, որ կրեն Աստու տապանակը և նրանց ծառայեն Հավիթյան։ Արդեն Դավիթն իմացել էր, որ պիտի Աստու ձևերով շարժվի։ Ղեֆտացիներին կանչում է, իրենց տոմը կանչում է և ասում է, դուք գնացեք ձեր սրֆեք, պատրաստվեք, որ գնանք և ուխտի տապանակը բերենք Երուսաղեմ։ Ուրեմն
Ստեղ ասում է դուք 12-րդ համարն ասում, դուք եք հերտացիների տոհմերի գլխավորները, սրբեցեք ձեր անձերը, դուք եւ ձեր եղբայրը, որ Իսրայելի Տեր Աստու տապանակը վեր առնեք նրա համար իմ պատրաստած տեղը, որովհետև սկզբումը դուք չլինելու համար մեր Տեր Աստվածը մեզ հարված տվա, որովհետև նրան չխնդրեցինք ինչպես որ կարգն է, եւ քահանաները, լեվիացիները սրբեցին իրանց անձերը։ Ուրեմն արդեն հասկացել են, որ պիտի Աստու ձևերով շարժվեն, քահանաներին, լեվիացիներին ասում են՝ դուք նրանց եք ձեզ պատրաստվեք, նրանք էլ պատրաստվում են, ու այս անգամ ամեն երգչախմբով, ծնծղաներով, քնարով, թմբուկով, ամեն ինչ որ պետք է Աստուն օրհնեն, Աստուն վայել ձևով, գնում են եւ Աբդենդոմի տնից ուխտի տապանակը վերցնում են, որ բերեն Երուսաղեմ։ Ղերտացիները, որ տապանակը վերցնում են, Աստված օգնում է նրանց, եւ նրանք ուրախանալով ուրախանում են, որտեղ աս անգամ Աստված չի սպանում նրանց, եւ որտեղ իրա ձևերով է լինում, եւ շատ մեծ ուրախությունով, այնպես որ վայել էր Աստու ուխտի տապանակը, բերում են Երուսաղեմ։ Հիմա այս ամենը ինչ կապ ունի մեզ հետ։ Մենք գալիս ենք, տեսնում ենք դարեր առաջ Դավիթը այսպես այնպես արել։ Սրանք բոլորը մեզ համար դասեր են, նմուշներ են։ Աստու խոսքը դրա համար է գրվել, որպեսզի օրինակ ծառայի մեզի դասյար եկելու, մխիթարելու, սովորացնելու, որ պատրաստ լինի Աստու մարդը ամեն ձևի Աստուն ծառայել, եւ այն ինչ որ պետք է լինել։ Դա Աստու խոսքի նշանակությունն է մեզ համար, մեր կյանքի մեջ։ Հիմա տեսնենք ինչ է, մենք ինչ դասեր քաղենք այս պատմությունից։ Ուրեմն Դավիթ իր դասերը քաղեր է, հիմա տեսնենք մենք պիտի այս պատմությունից ինչ քաղենք։ Հիմա տեսնենք Դավիթը գալիս է իր աչքին, տեսած է դուր է գալիս, որ այդ գործը անեն, ժողովրդի աչքին դուր է գալիս, բայց մենք պիտի ինչ անենք։ Արդյոք մենք մեր կյանքում պիտի մեր գործերի մեջ տեսնենք մարդիկ ինչ են ասում, թե Աստված ինչ է ասում։ Այսօր այս ամենը հարցերա, որ ուզենամ ամենս մենք մեզ տալ, այսինքն այն ակնոցներս մեր աչքերը հարենք դեպի մեր ներսը, մեր անոթի մեջը, տեսնենք, որ արդյոք այս ամենը ինչը, որ Դավիթն արել է, մենք մեր կյանքում ինչպես ենք վարվում, ինչպես ենք մոտենում մեր ծնտիրներին, մեր արծերին։ Արդյոք մենք այն ինչ որ ժողովրդի աչքին վայելը անում ենք, թե այն ինչ որ Աստու աչքինը վայելը անում ենք։ Այսօր ինչ մեղքեր կա մեր մեջ, մեր երկրի, մեր ժողովրդի մեջ։ Արդյոք այդ 10 պատվիրանից կա՞ է մեղք, որ մենք մեր շրջապատում չտեսնենք։ Կա իսկապես։ Գողություն անում ենք, սուտ ասում ենք, հարևանի ունեցածին աչք ունենք, հարևանի կնոջ աչք ունենք, ես ինչ եմ անում, ամեն ինչ որ մտածեք, մեկ մտաբերեք 10 պատվիրանները, ամբողջը կատարվում է մեր երկրում, մեր ժողովրդի մեջ։ Արդյոք մենք ճիշտ ուղղության մեջ ենք, արդյոք մենք հոգևոր գերության մեջ ենք, մենք, մեր ժողովուրդը հոգևոր գերության մեջ է, մեղքի գերության մեջ է։ Այս ամենը ինչ է բերում, այն է բերում, որ մենք որտեղ ենք։ Աշխարհը լավ է, ձև են անում, աշխարհի ձևն է, բայց մենք որպես եկեղեցի, որպես հավատացյալներ, մենք ինչպես ենք վարվում, արդյոք մի բանով տարբերվում ենք մեր շրջապատից։ Հարցը լրիվ դա է։ Եթե նմանվում ենք նրանց, դե ինչո՞ւ ենք քրիստոնյա։ Բայց եթե Քրիստոսն է պատկանում, պիտի իր ձևերով ապրենք, ինչպես որ Դավիթը սովորեց, որ երբ որ իր ձևերով, աշխարհի ձևերով, մարդկանց ձևերով վարվեց, գնաց պատերազմ, պարտվեց, իր վնաս հասավ, օզան մեռավ, ինքը վախեցավ, տրտմեց, այսօր մենք ինչու ենք վախեցած ու տրտում, ինչու ենք մեր շատ բաներ ձեռիս տալիս, որովհետև Աստու չափանիշներով չենք ապրում, որպես հավատացյալ, որպես եկեղեցի։ Մենք այս գրքի 10-րդ գլխի մեջ ենք ապրում, բայց Դավիթը սովորեց, կյանք իրան սովորացրեց այդ վախը, բանը, մտածեց, բայց Աստված ինձ կանչել էր, օծել էր ինձ թագավոր դառնա, բայց ինչու հիմա ինձ հետ չի, ուրեմն իրան մտածել տվեց, մենք էլ մտածենք, ինչու չենք հաջողում, ինչու եթե մեկի հետ խոսում ենք, դիմացին ենք իրան մտածում, եթե դու հավատացյալ ես, ես չեմ ուզում բոլորովին հավատացյալ լինեմ,
վայ մեզ իրետ է նման տպավորություն թողնեք։ Մենք պիտի աստու կանոններով շարժվենք, աստու սիրած ձևով ապրենք, որ հաջողություն ունենանք, եթե ոչ լրիվ վնաս ենք մեր շրջապատին, ինչպես Օզան մեռավ Դավիթի պատերազմի համար, ուխտիտապանակը բերելու համար, մենք էլ մեր սիրազներին ամեն շատ հենց մեր մոտիվներին ենք վնասում, որովհետև որ մեր վարկը և մեր հավատքը և մեր բերանի խոսքը իրար հետ չի համապատասխանում, աստու խոսքն ասում ոչ թե խոսքով և լեզվով, այլ գործով և ճշմարտությամբ։ Որքանով է մեր գործեր համապատասխանում մեր հավատքին, մեր ասացին։ Մենք մեզ խաղում ենք, կիրակի օրը գնում ենք եկեղեցի, ոմանք էլ եղբայրակցություն, գիշերն էլ կիսագնաց աղոթում ենք ու հենց էդ։ Վեր ենք գնում ուրիշների մաս սովորական տեղն ընգած, եթե մեր շահերը պահանջում ա սուտն էլ ասում ենք, եթե ինչ-որ տեղ պետքը դիմացինին վնաս ենք պատճառում, որտեղ մենք մեզ ենք պաշտպանում ու մենք մեզի արդարացնում ենք, մենք մեզի արդարացնում ենք, որ նման բան նորմալ է, ամենն են անում, բայց մենք ամենը չենք, մենք պիտի մեր դիշքի համեմատ ապրենք, եթե ուզում ենք, որ կյանք ունենանք, եթե ուզում ենք, որ մեր շրջապատին էլ փոխանցենք այդ կյանքը, եթե ոչ լրիվ պարտված ենք, ոչ մի աղբյուր մեր կյանքում չկա, այսօր մենք ընտրության առջև ենք կանգնած, Աստված շատ վաղուց այդ ընտրությունը դրել է մեր առաջը, ուրեմն երկրորդ օրինաց 30-րդ գլխում Աստված ասում է, կյանքն ու մահը դրել եմ ձեր առաջը, կյանքը ընտրեք, կյանքը բոլոր օրհնություններով, մահը բոլոր անեսներով ձեր առաջա, դուք չեք կարող խուսափեք Աստու կանոններից, կյանքը ընտրեք, որպեսզի ապրեք դու եւ ձեր սերունդը, մենք ընտրել ենք արդյոք, եւ եթե ընտրել ենք, լավ ենք արել, բայց մեր ընտրության համաձայն պիտի ապրենք, մենք չենք կարող ասենք, լավ դե էս մի անգամն էր, Աստված կների, լավ դե ամենը նույնն են անում, մենք այդպես չենք բրսնի Աստու ձեռքից, մենք պիտի իմանանք, որ Տերը մեզի կանչել է, մենք մեր կոչումի համեմատ պիտի ապրենք, մենք կոչված ենք, մենք կանչված ենք, մենք պարտականություն ունենք, հենց այնպես չի, որ կիսաայրված այդ դժոխքի մահից ազատվենք, մենք պիտի ծառայենք Աստծուն, պիտի խոնար լինենք, պիտի իր կանոնները հաշվի առնենք, չարը գալիս է մեզ խաբում է, բայց չարը չի կարող խաբի, եթե մենք չուզենք, ամեն ինչը մեր ընտրությունից է կախված, մի բաժակ ջուրը, մի բաժակ թույն, թույնը ասում է, չէ, թույն չի, էս պտուղի ջուրը, բյութը, ու մեզ խաբում է, բայց պիտի իմանանք, որ մեր օրգանիզմը ջուր է պահանջում, Աստու խոսքն է պահանջում, մեր լրի մարմինը ջրից է, շատ մասը ջրից է բաղկացած, մենք ինչ որ խմենք չենք հագենում, մինչև որ ջուր չխմենք, չէ, մեր հոգևոր կյանքն էլ տենց է, մինչև Աստու խոսքը, մինչև Սուրբ Հոգին մեր մեջ չգործի, մենք չենք հագենում, ինչքան մարդիկ կան ծայրահեղ մեղքի մեջ են ընկնում, բայց էլի ինչ որ դադար տեղ կա իրանց սրտերում, երբեք ուրախ չեն, այդ շատ հարուստներից, շատ հայտնիներից, սելեբրիթիներից հարցրեք, ոչ մեկը, կան որ ինքնասպանության են գնում, ինչու, որտեվ այդ ամենը ինչ որ ունեն հարստությունը, պարտքը, պատիվը, իրանց դադար տեղը չի լսնում, չի հագեցնում իրանց, եվ ինքնասպանության են գնում, լսել են, չէ, հայտնի մեկեր, որ այդ գործն արել են, ինչու, որտեվ այդ իրանց դադար տեղը Աստով չեն լսրել, մարդը այդ իր դադար տեղը միայն Աստված գլսնի իր սրտում ու հոգում։ Դավիթը ընտրել էր, բայց այդ ընտրության կարևորությունը չէր զգացել, մինչև որ չպարտվեց, մինչև որ չվախեցավ, մինչև որ չտրտվեց, մինչև որ մեհը, մինչև որ չզգաց, որ կարիքն ունի Աստու պաշտպանությանը, մենք էլ, եթե անախորժություն ունենք մեր կյանքերում, դժվարություն ունենք, մեղքի մեջ ենք, ծանր վիճակի մեջ ենք, պիտի իսկական ճանապարհը փնտրենք, պիտի իմանանք, որ այդ ամենը ոչ թե մեր կործանման համար է, այդ մեզի դաստիարակելու համար է, ինչպես որ Աստված Դավիթին սովորեցրեց, որ միայն ինքն է, որ հաղթանակը տալիս մարդուն, եթե Դավիթը այդ նեղության մեջ չներ, չէր իմանա, չէ,
մենք էլ մեր կյանքում նեղություններ կա, տարապանքներ կա, հալածանքներ կա, դժվարություններ կա, թե նյութական, թե հոգևոր, ամեն ձևի, դրանք մեզի դաստիարակելու համար է, մենք մահվան ձորի մեջ չենք մտնում, ինչու մենք անցնում ենք, չենք մնում։ Աստված այդ ամենը բերում է ինչի համար, որպեսզի մեզի դաստիարակի, որ իսկական իր ժողովուրդը լինենք, որպեսզի սրֆենք։ Ինչու, որտեղ այդ դժվարությունների մեջ մենք հասկանում ենք, որ այն ինչ որ արել ենք մեր տկարության, մեր մեղքի պատճառով, եւ Աստված մեզ ցույց է տալիս մեր մեջը, որ ինչի պատճառով ենք մենք այդ դժվարության մեջ ընկնել։ Դա Աստված, որ ամենս էլ այդ հասկանանք։ Այսօր շատ մեկեր եկեղեցի գնալով, մի հատ աղոթելով իրենց համարում են քրիստոնյա, բայց արդյոք այդպես է, ես մարդիկ եմ ճանաչում հենց եկեղեցում, հաղորդություն են առնում դեր եկեղեցուց դուրս չգնացած մեղքի մեջ, արդյոք է, ճիշտ է, մենք մոտենում ենք Աստուն հաղորդության, որպեսի սրֆենք, մաքրվենք եւ սրբությունը տանենք մեզ հետ, որպեսի մեզի օգնի, որ մաքուր կյանքով ապրենք։ Ասում եմ, շատերը մոտենում են ժամանակից շուտ մահանում են կամ հիվանդանում են, ինչու, որովհետև սրբությամբ չեն մոտենում Աստծո սեղանին, չեն ապաշխարում, չեն զղջում, եւ դրանց մեղքն է, որ իրենց դեպի մահ ու հիվանդություն ատանում։ Այսօր եթե մեր հայրերը մեր սուրբ սեղան են պատրաստել, Փառք Աստուն մեր հայրերի, մեր սուրբերի համար, այսօր իսկապես մենք ամեն օր պիտի փառք տանք մեր հայրերի, մեր սուրբերի համար, ինչու, որովհետև լրիվ այդ պատարակը, լրիվ այդ սուրբ սեղանը ամենը մեր հայրերի, մեր սուրբերի խոր գիտակցությունն է Աստու խոսքից եւ Աստուց։ Իրանք այնքան մոտ են ապրել Աստուն, որ լրիվ գիտեն, լրիվ ճանաչում են Աստուն եւ լրիվ Աստու խոսքը խոր ըմբռներ են եւ այդ սեղանը պատարակն են պատրաստել, որ մենք իմանանք ինչպես մոտենանք Աստուն, այնպես որ վայել է մոտենանք Աստուն սաղմոսներով, երգերով եւ սրբությամբ, զղջալով, զղջումի աղոթքով նոր մոտենանք Աստուն։ Մեջտեղն ասում եմ, եթե որ մեկը կա, որ վայել չի, եթե արժանի չի, հեռանա։ Այդ ամենը ամբողջությամբ Աստու խոսքից է եւ Փառք Աստուն, շնորհակալ ենք Տեր Աստված ջան, շնորհակալ ենք իսկապես։ Մենք եկեղեցի ենք գնում, մեր անձերը սրբում ենք, բայց պիտի սրբությունը պահենք։ Մենք այսօր չլինի թե կանգնենք այդ փարիսեցիների նման, ասենք շնորհակալ ենք Տեր Աստված, այս չարերի նման չենք շնորհանում, չենք գողանում, պիտի այն մեղավորումը խփենք մեր կրծքերին, ասենք Տեր Աստված, մեղավոր եմ ներիր, դու մեր աչքերը բացի, որ մենք տեսնենք մեր մեղքերը, մեր սխալները, եւ մեզի օգնի, որ մենք ազատվենք մեր մեղքերից։ Այսօր մենք ինչ վիճակի մեջ ենք, մենք գոհ ենք մենք մեզանից, մեր հոգեոր կյանքից։ Եթե այդպես է, կուզենան, որ նորից մտածենք, նորից նայենք մեզ, նորից աղոթենք, տեսնենք իսկապես այդպես է։ Այսօր Աստված փարիսեցիների նմանացրել է սպիտակացրած գերեզմանների, չլինի որ մենք այդ սպիտակած գերեզմանները լինենք, որ մեր երեսը զարդարում են, «Ա, Փառք Աստու, այո, Փառք Տիրոջը, այսպես, այնպես», լեզվով փառաբանենք Աստուն, բայց սրտներս լիքը լինի, ինչպես գերեզմանը լիքն է կեղտից, մարդը որ փտում է, հոտում է, ինչ կա դերի մեն, կեղտը ու որդու, մենք մեր մեջ տեսվեք չլինի, մենք սպիտակացրած գերեզմաներ չլինենք, մաքուր լինենք թե ներսից եւ թե դուրսից։ Եթե այդպես է մեղադանք Աստու առաջ, մենք չենք կարող Աստուն խաբել։ Աստված ծիծաղում է այդ մարդկանց վրա, որ կարծում են, որ Աստուն կարող են խաբել։ Մենք կարող ենք մեր մերձավորին, մեր եկեղեցուն, մեր ժողովրդին, մեր շրջապատին խաբենք, բայց Աստուն չեն կարող խաբել, եւ այն ժամանակ պիտի պատասխանենք, որ եթե մենք Աստու ներկայության մեջ։ Ցավոք այն ժամանակ շատ ուշ է, ոնց որ այդ Ղազարոսը, ոնց որ այն հարուստ ուրաս մեր, թող այդ եղբայրներից ասեն, բայց մենք հիմա պիտի ասենք, մենք հիմա է մեր ժամանակը, որ մեր քույր եղբայրներին ասենք, եթե մենք մեզնով ենք զբաղվում, եթե մենք խնդիր ունենք մեր հոգևոր կյանքում, եթե չունենք, ինչ կարող ենք տանք, մաս չկա, կարող ենք օգնել։ Եթե մենք մեր մեջ այդ սրբությունը, այդ հավատքը, զորություն չունենք, բացի եթե լուր մնանք, ավելի լավ է, բայց եթե խոսում ենք, պետք է ինչ-որ բան ունենանք մեկին տալու, հարցը դա է, որ չմնասենք գոնե։
Եսօր մեր պատմությունն ուզում պատմեմ, մեր երեխաներս իրանց ընկերուհու, որ աղբորտ ունը մեր տան մոտ էր, ընկերուհին եկավ ու որոշեցին է տան իրանց աղբորտ ունը։ Գնացին, ուրեմն դե երկու շունին ունեցես, երեխաներս մի լավ խաղացեր ինչների հետ, իրանք կենթանի շատ են սիրում, բայց միշտ խնդրել են, որ մենք շուն արդեն տուն ունենան, բայց ես ու ամուսին չենք սիրել, ասեմ կյանքում դες բան չի լինի։ Երբ դուք ինքները ձեր տուն գնացիք, ինչ ուզում եք պահեք, անկամ ուղտ պահեք, փիղ պահեք, ես չեմ սիրում, մի խոսքով։ Երեխաները գնացին իրենց ընկերուհու աղբոր տուն, մի լավ շուների հետ խաղացերին ու եկան, հենց դրան առաջ ասացին ոգևորված, «Մամա, բայց չես ասի մենք շուների հետ խաղացերինք, բան տենց ուրախության»։ Ասամ կաննեք, հենց դրան առաջ կաննեցրին, ասամ շորեր տանեք, շորերը հանան ու ես վերջրամ տարամ լվացքի մեքենան, գցամ իրանց էլ ասամ գնացեք լվացվեք, որովհետև ինչու, որովհետև ես որպես տնող չէի սիրում իմ տունս կենթանի պահեմ և չէի ուզում իմ երեխեքս էլ ես կեղտ իրանց էլ տուն բերեի։ Նույնն է մեր հայրը, ուզում ենք աստու երեսը տեսնենք, պիտի սրբուճիկ ունենանք, սմաքուր լինենք, պիտի մեր հին կեղտոտ մարդկային շորերը հանենք, թափենք, աստու տված շորը հագնենք, նրա պատմությանը սրբությամբ հագնենք։ Այսօր մենք, բայց մենք ուզում ենք, որ մեր ձևերով ապրենք, պիտի իմանանք, որ մեր ձևերը մենակ աշխարհի համար է պետք, եթե ուզում ենք, որ աստու տան մեջ տեղ ունենանք, պիտի աստուք անեն նրով, ինչպես Դավիթը սովորեց, մենք էլ սովորենք, պիտի ղեղտացիների մոտ սուրբ լինենք, ղեղտացիները պատրաստվել էին, մաքրվել էին, որ աստու ուխտի տապանակը արժանի լինեն իրենց ուսերին կրելու։ Մենք էլ եթե ուզում ենք աստու խաչը կրենք մեր ուսերին, եթե ուզում ենք աստու սուրբ հոգին մեր մեջ գործի, պիտի սրբենք, ինչպես ղեղտացիները սրբեցին։ Մենք այսօր գալիս ենք անմաքուր ձևով, ոչ աշխարհի նման ապրում ենք, հետո գալիս ենք ուզում ենք աստուն մոտենանք, այդ ո՞նց կլինի։ Հետո զարմանում ենք, որ ինչպես մեր աղոթները չի լսվում, ինչպես Աստված պատասխան չի տալիս։ Աստված ասում է, ձեր մեղքերը պատ են հանդիսանում ինձ և ձեր մեջ։ Եթե պատ կա մեջտեղը հազար բան չի, մենք պատի ընկողը ինչ գիտենք ինչ է։ Աստված չի լսում, Աստված ոչ համր է, ոչ էլ խուլ, բայց մեր մեղքերն են պատնեջ հանդիսանում մեր մեջ և աստու մեջ, որպեսի Աստված լսի մեր աղոթները։ Ես երեխաները փոքր եմ, այսօր ամեն երեխաներից եմ պատմում, ուրեմն նոր որ ծնվել իմ մեջ լավ գիրք կար, մեջ հայտնի բժիշկ էր գրել երեխաների պահելու մասին էր, որ ինչ մի ամսականը, ուրեմն ինչպես պիտի վարվել, ինչ ուտի, ինչ պատվաստում պիտի ունենա և հենց այդպես տարբեր ամիսների, երեք ամսական, չոր ամսական, մեկ տարեկան, ինչ-ի չորս-հինգ տարեկան։ Ես ամեն այդ ընթացքում այդ գրքին իմ դիմում, որ օրինակ ինչ պիտի պատվաստում լինի, ինչ ուտելիքներ պիտի ավելացնել, կամ ինչ հիվանդություններ կարող է պատահի, մի խոսքով։ Մենք, ես իմ երեխայիս համար այդ եմ օգտվում, երևի ոմանք էլ կան, որ նույն բանն են արել։ Աստված էլ աստվածաշունչն է տվել իր երեխաների համար, մենք էլ պիտի կարդանք և տեսնենք ամեն պարագայում ինչպես պիտի ապրենք։ Մենք չի, որ Աստված մեզի կանչել ա ու ասում ա լավ, տեսնեմ ինչ է կանում, այդեն չի, ինքը մեզի ձևը տվել, չափը տվել և զգուշանում է մեզանից, ասում ա ես որը չեմ թողնում, Աստված իր սուրբ խոսքով խոսում ա մեզ հետ, մենք ինչով ենք նրա որդիները, եթե մեր հարազատ հորը չենք դիմում, եթե չենք խոսում, եթե չենք լսում, պիտի ինչպես Դավիթը սկսեց աստուց հարցնել, գնա, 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 մի գնա, մենք էլ պիտի մեր կյանքում աստու խոսքը հաշվի առնենք, պիտի ամեն ինչի մեջ առաջ աստուց խորհուրդ հաշնենք, մենք մեր խելքով գործեր ենք անում, հետո ասում ենք հաջողություն չենք ունենում։ Ճիշտ նմանում է տանը, հայրը հաշվի չառնեն, երեխաները մի բան որոշեն ու անեն, հետո հայրը չի վախեն, չի բարկանա, ասի ես չէ, պիտի հիմա իմանա, չի ասի, ու շատ զայրանա, չէ, կամ ասի լավ, դուք եք որոշեք, գնացեք ինքներդ էլ պատասխան տվեք, այդպես չի։ Նույնն էլ հայրը Աստվածն է, եթե մենք գործ ենք որոշում անել, եթե նոր բան ենք որոշում, եթե մենք խորհուրդ ունենք, ինչ որ, ամենափոքր բանից մինչև ամենամեծ բանը պիտի աստուց խորհուրդ հարցնենք։
Պիտի առաջ իրան դիմենք աղոթքով, Աստու խոսքով, պիտի տես իրա կարծիքը հայտնենք, Աստված ինքը առաջնորդում է, եւ այն գործը, որ ինքը առաջնորդի, հաստատ հաջողած է։ Եղեցի լույս եւ եղավ լույս, Աստու խոսքը վերջն է, ինչ որ ասի այն կլինի։ Եթե գնանք, պիտի գնանք կգնանք, եթե պիտի մնանք, պիտի կմնանք, եւ հաղթանակը դրա մեջ կլինի։ Այսօր մենք պարտված ենք, ինչու, որովհետև Աստուն առաջի տեղը չեն դրել մեր կյանքում։ Մենք մեզ կամ մեր գիտելիքները կամ մեր ծնողին կամ ինչ որ մեկի դրել ենք պատվանդանի վրա, բայց այդ Աստու տեղն է, առաջի տեղը մեր կյանքերում պիտի Աստված ունենա։ Մեր ամբողջ հաջողությունը դրա մեջ է, որ ամեն ինչ իր տեղում լինի, Աստված իր տեղում լինի, մարդ իր տեղում լինի։ Այդ դեպքում ամեն ինչ հաջողության կարաշնորվի, ինչպես որ Դավիթը հաջողեց տապանակը բերի Երուսաղեմ։ Այն ժամանակ, որ տապանը մնաց Աբդոդոմի տունը, Աստված ասում օրհնեց իրան և իր տունը և իր ունեցվածքը, երբ որ Աստված գալիս է մարդու տունը, Աստու խաղաղությունը, գալի սերնը, գալի օրհնություններնը, գալի բարիքներնը գալի, հետո մենք ասում ենք, ինչու հաջողություն չունենք, ինչու պետք է ամեն օր հացի համար մտածենք, ինչու, որովհետև մեր գործերում Աստուծո չենք արցնում։ Մենք որոշում ենք այսօր եթանք Ռուսաստան, մենք որոշում ենք այսօր եթանք այսինչ երկիր, մենք որոշում ենք այսինչ գործը սկսենք։ Լավ, դուք որոշում ենք, դուք էլ արեք, էլ Աստուծո ինչ եք ուզում։ Արդյոք հարցնում ենք Աստուծո, արդյոք լսում ենք Աստուծո, արդյոք վստահ ենք այն ժամանակ, որ քայլը վերցնում ենք Աստվածը մեզի առաջնորդ է։ Ուրեմն, սիրելիներս, ամեն տեղ պիտի նրան իր տեղն ընդունենք, իրան պաշտենք ինչպես որ հարգն է, ուրախությունով։ Ասում է Դավիթը տապանակ, ուխտի տապանակը բերեց Երուսաղեմ և հեֆտացիներին և մյուս քահանաներին, կարգեց, որ 24 ժամ Աստու համար հարաբանեն, երգեն, խնամեն Աստու ուխտի տապանակը։ Մենք էլ Աստու ուխտի տապանակը, Աստու խաչը ինչպես ենք կրում մեր մեջ, տրտմությունով, տրտնջալով, նեղանալով, թե ուրախությամբ։ Արդյոք Աստուն մենակ բարիքների ու լավ բաների, լավ օրերի համար ենք ուզում։ Աստված ամեն ժամանակ մեր Աստվածն է և մենք էլ իր որդին։ Ինչպես որ տունը, եթե վեճ է լինում, եթե անհաջողություն է լինում, դժվարություն է լինում, էլ էդ հայրը, էդ երեխաների հայրն է, չէ՞, էլ չի խզում տապանակ կապը։ Նույնն էլ մեր հոգևոր կյանքն է, եթե այսօր տկար ենք, եթե տխուր ենք, եթե ֆինանսական դժվարություններ ունենք, այդ չի նշանակում, որ Աստված մեզ հետ չի, այդ նշանակում է, որ մենք Աստու հետ չենք, ճիշտ է։ Ինչպես Դավիթը Աստու հետ չէր, Աստված ցույց տվեց իրան, որ կպարտվի, հետո վախեցավ, այսօր մենք վախենում ենք, այսօր մենք տրտում ենք, որ ինչու Աստված մեզ հետ չի։ Եթե մտածենք, սիրելիներս, մենք թանկ Հիսուսի արյունով ենք գնված, հենց այնպես չի, որ լավ մեզ ենք ապրենք, քրիստոնյա ենք դելի, չէ, մենք թանկ արյունով ենք գնված, պետք է արժեք տնենք, պետք է արժեք տնենք Հիսուսի արյանը, պետք է արժեք տնենք այն բանի համար, այն զողողության համար, որ Աստված մեզ արել է, եթե հարևանդ մեկ բնական հանգերակուրը տալիս կամ մի գործը անում, չենք ուզում իրան փոխարինել։ Բա ինչու Աստված իր թանկագին որդուն տվեց, բայց մենք չենք գնահատում այնպես, ինչպես պետքն է, ճիշտ է։ Եթե գնահատում ենք, ինչ ենք անում, ինչ կարող ենք ասենք, ինչ ենք անում, որ գնահատում ենք, ամենաքիչ ինչ է ուզում Աստված, ասում է աթամուր ես, ինչ է ուզում, ուզում է մենք քարշալակ ենք իր համար, չէ, ուզում է, որ իր սիրո մեջ մնանք, իր հնազանդության մեջ մնանք։ Եվ այդ միայն մեզ խաբելով չի, Աստուն խաբելով չի, Աստու հետ պարզ լինենք, սիրելիներս, արդյոք Աստված չգիտեր աթամ ուր էր դրախտում, բայց կանչում էր, որ աթամ գա և ասիրը խոսք, ասի տեր ներիր, ես սխալ բանն եմ արի, Աստված չի ասում մենք անսխալ կարող ենք ապրենք, չենք կարող, արդար չկա, մեկն էլ չկա, մենք ամենս էլ ընդունակ ենք մեղքի ու սխալի, բայց Աստված սիրով Աստված է, ներում է մեզի։ Ինչպես մեր երեխան, եթե սխալվում է, գալիս է ասում է, մենք դեռ ուրախանում ենք, ասում ենք, ոչ ինչ գալես, չէ, Աստվածը փայտը ձեռքին, Աստված չի, Աստված սիրով Աստված է։ Ուրեմն մենք էլ աթամիս էլ դասը առնենք,
Աթամն էլ եթե մոտիկ կար աստում ապաշխարեր, դրախտի չեր ախսորվ, եսօր դրախտը ինչ է, դժողքը ինչ է, մենք հենց հիմա է կարող ենք մեր կյանքում դրախտի կամ դժողքի մեջ լինենք, պետք չի անպայման մեռնենք, եթե աստում ունենք մեր կյանքի մեջ այդ հոգու ուրախությունը, այդ սեր, այդ խաղաղությունը, երբ որ աղոթում ես աստու ներկայությունը, զգում ես այդ լրիվ դրախտը, աշխարհում ոչ մի ուրախություն աստու ներկայության ուրախության տեղը չի կարող բռնի, ոչ մի հարսանիք, ոչ մի խնջույք, այսօր կարող ենք դրախտը մեր սրտերում ունենանք, եւ այն տեղը դրախտ, որ աստու ներկայությունը չի, եթե տանջվում ենք, եթե տխուր ենք, պիտի տեսնենք պատճառը ինչ է, ինչ որ մեղք հաստատ, ինչ որտեղ մեզից անրացնում է, մեզ նեղացնում, ապաշխարենք, մեղագանք աստուց, աստված մեզ կների եւ սիրով կընդունի մեզ, այսօր մեր տանջանքները, մեր սխալները, մեր տխրությունները այնքան չեն, ինչպես որ աստված խաչի վրա այդ դաժան մահը գրեց, ասում ես մինչև դուք այդքան չեք տանջվել, մենք տանջանքներ ունենք, ոչ ոք չի ասել, որ քրիստոնյայի ավատացյալի կյանքը հարթ ճանապարհ չէ, խորտուպորտ կա, փշոտ է, բայց մենք պիտի արթուն լինենք, մենք ինչպեսին ենք, քնած ենք մի խոսքով, տեսել եք քնած կամ հարբած մարդը ինչպես է, սենց քայլում ամեն առավոտը շուտ արթնանալիս ինչպեսի են, մեկ քնած ես, մեկ արթուն ես, սենց ենք շարժվում, պիտի արթնանանք, ասում արթնացիր եւ Քրիստոս քեզ կլուսավորե, ով քնած արթնացիր, մենք այսօր պիտի արթնանանք, մենք մեր գործերով, մեր կյանքերով, մեր մեղքերով մոլորված քնածի նման հարբածների նման ավելի շատ, մենք հավատքի կյանքի մեջ ենք, մեկ աշխարհի մեջ ենք, մեկ աշխարհի մեջ ենք, մեկ հավատքի կյանքի մեջ ենք, այդպես չի, պիտի որոշենք, ասում է կյանք նման դրեմ առաջը, ընտրություն արա, ասում աստված գաղջի թքում ա, դուրս աշխատում, դու կարող ես գաղջուր խմել, կամ պիտի սարը լինի կամ տաք, մենք էլ մեր հավատքի կյանքի մեջ պիտի որոշենք, եթե աստուն ենք հետևում, եթե աշխարհին ենք, եթե չարին ենք, այդ որոշումը շատ կարևոր է, պիտի որոշենք ուղիղ ճանապարհով գնանք, եւ այն ժամանակ հաջողությունը մեր է կլինի, այն ժամանակ հաջողությունը մեր է կլինի, եւ մենք կարող ենք աղոթենք մեր շրջապատի, մեր եկեղեցու, մեր երկրի համար, այսօր երկիրը ինչպա էս վիճակում, աստված որ ուզում էր Սոդոմ Գոմորը կրակով ու ծծումբով այրեր, ասավ, եթե 10 մարդ էլ ես քաղաքում լինի, ես չեմ այրի, այսօր մեր երկիրը, մեր ժողովուրդը Սոդոմ Գոմորի նման չի, ամեն ձևի մեղչկա մեր երկրում, մեր ժողովրդի մեջ, բայց արդյոք մեր եկեղեցում կան 10 մարդիկ, որ կարողանան աղոթեն եւ աստված իրենց աղոթներին լսի, կանք եւ մեզ սրբենք, սիրելիներս, այսօրվա աստու խոսքը դա է, աստված ուզում է մեզ ողորմություն անել, բայց արդյոք ունենք բարեխոսներ մեր եկեղեցու մեջ, որ սրբությամբ աղոթեն եւ աստված ասի, ահա, այո, ես, ահա, ես կկատարեմ քո խնդրանքը, եկեղեցին պիտի սրբվի, պիտի սուրբ լինի, այսօր աստու խոսքը ոչ թե դրսի մարդկանց է, հենց ներսի մարդկանց է, այսօր հենց եկեղեցին պիտի առաջնահերթը սրբվի, մենք պիտի որպես հավատացյալներ, որպես աստու զավակներ սրբությամբ ապրենք ու սրբությամբ քայլենք, որպեսզի կարողանանք բարեխոսենք մեր ժողովրդի համար, բարեխոսենք մեր երկրի համար, եւ աստված իր օգնությունը կտա, ես հավատում եմ, որ այդ օրը կտեսնենք, հավատում եմ, որ մեր եկեղեցին ամուր հիմքերի վրա է, հավատում եմ մեր հայրերի բարեխոսության, մեր իրանց աղոթներին, հավատում եմ, որ աստված ուզում է մեզ ողորմություն անի, հավատում եմ, որ մեր ժողովրդի մեջ կան սուրբեր, ինչպես որ Եղիայի ժամանակ աստված ասաց, դեռ 7000 ունեմ, որ կուրքի առաջը ծուն չեն դրել, մեր ժողովրդի մեջ էլ կան սուրբեր, ուրեմն արթնանանք սիրելիներս, անտարբեր, մոլորված չապրենք, արթնանանք խաչը կին վերցնենք, դնենք մեր ուսերին ու քայլենք հավատքով եւ դեպի նպատակ, աղոթենք մեր ժողովրդի համար, մեր եկեղեցու համար, եւ աստված մեզ ողորմություն կանի, Սաղմոս 2-ն ասում է, դուք աղոթեք եւ ես ազգեր ձեզ կտամ, երկրներ ձեզ կտամ, մենք ուրիշ չենք ուզում, ես մենք մեր ժողովուրդն ու մեր երկիրն ենք ուզում, ամեն, ուրեմն պիտի սրբենք, աստու կանոններով ապրենք եւ Տերը մեզի ողորմություն կանի, ուզում եմ վերջում Սաղմոս 2-ն կարդամ, եւ ուզում եմ խնդրեմ, որ
Ուկինքներս գլուխները նորից քուն ընթերցեք 13:14-15-ը եւ աղոթեք, որ Աստված իսկապես գործի մեր մեջ, որ ես ամեն ինչ, որ լսում ենք, միայն ժամանակ չլինի, այլ մեր հոգու համար հաց լինի։ Ես Սաղմոսը ուզեմ, որ կարդամ. Սաղմոս 2-ն է. Ինչու համար են խռովություն անում հեթանոսները եւ ազգերը ունայն մտածում, երկրի թագավորները վեր են կենում եւ իշխանները իրար հետ խորհուրդ են անում տերոշ դեմ եւ նրա ոցյալի դեմ, թե կոտրենք նրանց կապանքները եւ դեն կցենք նրանց ճվանները մեզանից, երկնքումը բնակողը ծիծաղում է, Տերը ծաղրում է նրանց, այն ժամանակ նա կխոսի նրանց հետ իրան բարկությունովը եւ իրան սրբությունովը կշփոթեցնե նրանց։ Ես օտեցի իմ թագավորին, իմ Սուրբ Սիոն սարի վրա, կպատմեմ հրամանը, Տերն ասեց ինձ, դու իմ որդին ես, ես այսօր տնեցի քեզ, խնդրիր ինձանից եւ ես հեթանոսները քեզ ժառանգություն կտամ եւ երկրի ծայրերը քեզ ստացված, երկաթի գավազանով կչարթես նրանց եւ բրութի ամանի պես կփշրես նրանց։ Եվ հիմա ով թագավորներ, խոհեմացեք եւ խրատվեցեք, ով երկրի դատավորներ, վախով ծառայեցեք տերոջը եւ դողալով ցնցացեք, որդին համբուրեցեք, որ չբարկանա, եւ դուք կկորչիք ճանապարհումը, որովհետեւ նրան բարկությունը շուտով կվառվի, երանի այն ամենին, որ նրան է ուսացած։ Փառք ենք տալիս Աստծո, Հիսուսի անունով, ամեն։